Տնտես ապես հարուստ պետություն, որը կարևոր արժեհամակարգիլա ենված սիրո և հույսի։ Եվ ուզեմ, որ սիրո թևերը միշտ թևած են և գրքերիդ մեջ միշտ հույսն ու սերը լինում։ Շնորհակալ եմ և կուզեմ, որ գրքերը անպայման, եթե հնարավոր լինի, մի քիչ վանեցություն չանես մեր գրադարաններին, ընդդաս, որ անպայման ոչ թե միայն ես, այլ նաև մեր քաղաքի գրադարանները ունենան։ Եվ վստահ եմ, որ մեր ընթերցողներն էլ կգնահատեն արժանավույնս։ Շնորհավոր, ապրես, որ չուսահատվեցիր ու արեցիր երկրորդ հիքը։ Շնորհավոր եւս։ Շնորհակալ եմ։ Միևնույն ներկաներ, ուրեմն